Համանախագահները Ստեփանակերտում են ամբողջական կազմով Իգոր Պոպովը, Ռիչարդ Հոգլանդը, Ստեֆան Վիսկոնտին, ինչպես նաև ՀՀԿ գործողնախագահի անձնական ներկայացուցիչ դեսպան Անջեյ Կասպշիկը ժամանել են Երևանում կայացած հանդիպումների շարքից հետո։ Արցախի նախագահի հետ հանդիպումից որոշ մանրամասներ ամերիկացի համանախագահն է ներկայացրել։ As always, your president was very gracious. Ինչպես միշտ, ձեր նախագահի հետ հանդիպումը շատ ջերմ է անցել։ Խոսել ենք ինչպես կարգավորման գործընթացից, այնպես էլ տնտեսության տարբեր ճյուղերի մասին, գյուղատնտեսության գործարար միջավայրի մասին։ Նախագահ Սահակյանը համանախագահների ուշադրությունը հրավիրել է Ադրբեջանի ապակառուցողական քաղաքականության, զինադադարի ռեժիմի խախտումների և միջազգային նորմերի ու սկզբունքների ոտնահարման բազմաթիվ փաստերի վրա, դրանք որակելով որպես հակամարտության կարգավորման հիմնական խոչընդոտներ և տարածաշրջանում խաղաղության ու կայունության պահպանման լուրջ վտանգներ։ Նախագահը ողջունել է Մինսկի խմբի համանախագահների վերջի հայտարարությունը, այդ հասցեական հայտարարությունը, նշել է, որ սա շատ կարևոր է, ընդհանրապես հասցեական հայտարարությունները հանդես գալը։ Ես արդեն մեկ անգամ չեմ ասել, որ մեր հայտարարությունների իրական նպատակը հետագայ էսկալացիան կանխելն է, լարվածության թուլացումը և խաղաղ ընթացը շարունակելու համար պայմանների ստեղծումը, այնպես որ հայտարարությունը հասցեագրված է բոլոր կողմերին։ Ֆրանսիացի համանախագահը վստահեցնում է Մինսկի խմբի շրջանակներում Փարիզն էլ իր ջանքերը կշարունակի։ Նախագահը փոխվել է, բայց խնդրի կարգավորման հարցում Ֆրանսիայի դիրքորոշումը նույնն է։ Мне очень приятно было именно здесь в Степанакерте, чтобы ещё напрямую с вами. Ինձ համար շատ հաճելի է Ստեփանակերտում լինել, ձեզ հետ ուղղակի քննարկել իրավիճակը թե անվտանգության հարցերի հետ կապված և թե խաղաղ շարունակման։ Մեզ համար դա կարևոր է և Ֆրանսիա Միացյալ Նահանգների ու Ռուսաստանի հետ ջանք չի խնայի առաջ ընթանալու համար։ Արցախի Հանրապետության նախագահը վերահաստատել է պաշտոնական Ստեփանակերտի հավատարմությունը Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության խաղակարգավորմանը ՀՀԿ Մինսկի խմբի շրջանակներում։ Բուն կարգավորման հասնելու համար դեռևս երկար ճանապարհ պետք է անցնենք, հատկապես հաշվի առնելով, որ կողմերը ունեն գրեթե այսպես իրարամեջ մեջմոտեցումներ, հատկապես Ադրբեջանը իր ապակառուցողական քաղաքականության փուշ չի ներշում, որոշում շուտապույտ կամ շատ մոտ ժամանակներում կլինելու է կարգավորում, դրա համար հիմնական շեշտը դրվում է այսպես խաղաղության և կայունության պահպանման վրա։ Երևանյան գրասենյակի փակումից հետո ինչ ճակատագիր է սպասում ՀՀԿ Ստեփանակերտի ներկայացուցչությանը, համանախագահները հարցը վերահասցեավորեցին, դա որոշվում է Վիեննայում, համանախագահների վերջին կանգառը Բաքվում կլինի, դրանից հետո կտարածեն տարածաշրջանային այցը ամփոփող համատեղ հայտարարությունը։ Նորեր Հովստեփյան, Մերուժան Հայրապետյան, օր։